Սիրելի բարեկամներ, այսօր մեր հյուրն է Կարին ավանդական երգիպարի խմբի ղեկավար պարոն Գագիկ Քինոսյանը։ Սիրելի Գագիկ, նախ շատ շնորհակալություն, որ հրավերս ընդունեցիր և եկար այս հարցազրույցին։ Արդեն բավական ժամանակ է, մոտ մեկ ամիսը, որ Նյու Յորքում եք գտնվում, մեծ Նյու Յորքում, Նյու Յորք, Նյու Ջերսի։ Ինչ առիթով? Համազգային միության հրավերով, քանի որ մարտի վերջին, մարտի 25-ին տեղի պիտի ունենա վերածնունդ վերտարությամբ համերգը, մեր ազգի այս առավիրքներից հետո վերածնվելու և նորից հառնելու ոգին կրող միջոցառումը, ես այս հրավիրվել եմ, որպեսի իրենց խմբերին պարեր բեմադրեմ և ոնց որ համազգայինի պարախումբը, նաիրի պարախումբը նորովի ներկայանա տեղի հասարակությանը և բավականին պես ծավալուն աշխատանքներ ենք տանում և հուսով եմ, որ մարտի 25-ին աշխատանքի արդյունքները կտեսնենք։ Ես էլ գիտեմ, որ մարտի 25-ին մեզ սպասվում է շատ մեծ համերգ, Նունե Եսայանի, Արաբոյ Սպիրյանի, Արադ Ինքչյանի մասնակցությամբ, կարծում եմ, որ մեզ իսկապես բացառիկ համերգ է սպասվում։ Կարին Պարախումբը մեծ անուն ունի և շատ սիրված է, մանավանդ սիրված է երիտասարդների կողմից և նրանց, ովքեր որ ընդհանրապես պարախմբի հետ կապ չունեն, բայց Կարին Պարախմբից ոգևորված պարում են, պարում են ինչպես որ կարող են, պարում են փողոցում ձեր կազմակերպությամբ, որը շատ իսկապես հրաշալի մի նախաձեռնություն է։ Կոնկրետ այսօր ինչով է զբաղվում Կարին Պարախումբը և ինչով է զբաղվում հայկական պարի ուղղությամբ Գագիկ Քինոսյանը։ Գիտեք, միշտ Կարինի այդպես առաքելությունը բազմաշերտ է եղել, 2005 թվականից արդեն դեկտեմբերից սկսել ենք բաց դասեր իրականացնել, սկզբում Նյու Յորքից, հիմա արդեն Հայաստան տեղափոխված մեր շատ սիրելի Նարեկ Հարությունյանի ղեկավարած Նարեկացի արվեստի միությունում, ամենամսվա վերջին ուրբաթ պարուսուցման դասընթացները և 2009 թվականից արդեն ամառային ամիսները, ձմեռը այլի Նարեկացու հյուրն ենք և հյուրն են բոլոր պարասերները, իսկ 2009-ից արդեն Գաֆեսչյան հիմնադրամի տարածքում, այդ արցանների պուրակում, ժողովրդական լեզվով ասած Կասկադում ամենամսվա վերջին ուրբաթը 5 ամիս ամառվա մենք այնտեղ անցկացնում ենք բարի բաց դասեր և հազարավոր երիտասարդներ այդտեղ սովորում են։ Բայց միայն դա չի, առաջին այդպես հրապարակային մեկնաբանությունները հայկական պարերի Հայասպետ խաղի շրջանակներում, հետագայում առաջին DVD պարուսուցը 25 պարերի ամբողջ տեսական մասը ներկայացնելով պարաքայլերը ուսուցողական տեսահոլովակում։ 12 թվականի կառավարության որոշմամբ 13-14 թվականներից սկսել ենք ներդնել նաև ազգային երկու պարա առարկա հանրակրթական դպրոցներում և արդեն հազարի չի հասնում հիմնական դպրոցները Հայաստանում, ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում և 430-ից ավել դպրոցներում արդեն դասավանդվում է ազգային երկու պարա առարկա։ Մեծ ծրագիր ունենք նաև ռազմապարերը բանակներ դնելու հետ կապված և մեր պայքարը վերջապես ոնց որ թե պսակվեց հաջողությամբ, պաշտպանության այն ժամանակվա նախարար Դավիթ Տոնյանի մակագրությամբ առարկան հաստատվեց որպեսի ռազմական համալսարանում այն դասավանդվի որպես հիմնական առարկա, ոնց որ մնացած առարկաներն են, բայց վերահաս և համավարակը, հետո նաև պատերազմը խաթարեցին, բայց հուսով եմ, որ դա նույնպես տեղի կունենա, բայց ասեմ, որ մինչ այդ մենք հասցրեցինք նաև Ջինիշան հիշատակի հիմնադրամի աջակցությամբ մեծ հրապարակում անել, իսկ ռազմապարերի տեսապարուսուցը, որ իրականացրեցինք, դա իրականում տեսապարուսուց է, 15 պարի ուսուցողական տեսահոլովակներ և կատարողական և բեմադրված ամեն մեկի վրա 5 տեսահոլովակ ենք նկարել և մեծ առանձին գիրք է տպագրվել։ Այսպես առաքելությունները շատ-շատ են, մենք ընդհանրապես նաև էլի առաջին նախադեպը չունեցող մի բան ազգագրության թատրոն ենք ստեղծել և վերջին 2 տարին արդեն այդ դպրոցի հետ համատեղ իրականացնում ենք մի նախագիծ, որը առաջի տարին կոչվում էր Կաքավագիր, հիմա կբացատրեմ դա ինչի մասին է, և երկրորդ տարին հիմա նույն նախագծի
ավելի բարդ տարբերակը, որ կոչել ենք պարահեն ինքնություն։ Մեծ հսկա գերեզոր սովետական միությունում պարերի գրառման միակ համակարգի հեղինակը Հայազգի Սրբուհի Լիսիցյանը և գիրքը հրատարակվել է 1949 Մոսկվայում, իսկ ուստվը հրատարակությունում, և պիտի ասենք, որ որևէ մեկ ազգ սովետական միությունում նման բան չունի, և շատ-շատերը նաև Ռուսաստանի Դաշնությունում օգտվում են Լիսիցյանի գրառման համակարգից։ Պիտի ասեմ, որ բավականին աշխատանք կատարեցինք, ինքը Լիսիցյանը, որ 70-ականների վերջին արդեն մահացել է, երկու պար է ընդամենը հասրել, բացի ձեռագիր նոթեր գրելուց, երկու պար է ընդամենը հասրել իր ստեղծած համակարգով գրառել, և մենք 50 տարի անց հրապարակեցինք 10 միանգամից պարերի կակավագրեր, ինքը դա կոչել էր կինետոգրաֆիա, լատիներեն կինետո նշանակում է շարժում, իսկ գրաֆի նշանակում է գրել։ Սակայն մենք փորձեցինք նրան հայեցի անվանում տալ, հուսով ենք, որ ժամանակի հետ այն ավելի մի քիչ Հայաստանից դուրս հնչեղություն կստանա և հայկական անվանումով կակավագիր, քանի որ գրաբարում կակավել բայը, դա պարելու հոմանիշն էր, և որոշեցինք կակավելու, այսինքն ահռելի աշխատանք կանելու և նաև ընդհանուր պարերի մասին մեծ ձեռնարկ ստեղծելու։ Ես պարի միջազգային խորհրդի անդամ և 12-13 եջանոց զեկույց եմ ունեցել հոգևոր ասպեկտը հայկական պարարվեստում, սկսած նրանից, որ մենք մեհենական պարեր ենք ունեցել, այսինքն մեհյաններում պարվող, և հետանոսական ժամանակ հոգևոր դասը անպայման իր բանում մեհյաններում, տաճարներում, բագինների վրա պարում էին պարտադիր, մինչև մեր օրերը, երբ որ այն ամենայնիվ հոգևոր ծիսական նշանակություն ունեցող պարերի պահպանումը կա։ Այսինքն այս տեսանկյունից կարևոր է, որ մենք պարագիտությունը, երբեմն ասում են, դե պարարվեստ է ինչ գիտություն, բայց տարօրինակ է, որ մենք համաձայն ենք, որ կա թատերագիտություն, երաժշտագիտություն և այլ գիտություններ ցանկացած արվեստի մասին, բայց մենք չենք ընդունում, որ պարագիտություն պիտի լինի, երբ որ ասենք ուղղակի տարրական բան է։ Եթե նույնիսկ պարը չքննարկենք, մեկը կոչվում է իշխանած պար, մեկը կոչվում է ճամփի պար, մեկը կոչվում է ձկնորսների պար, մեկը, չգիտեմ, այսինքն կա աշխատանքային պար, ռազմական, նույնիսկ եթե փորձում ես անուններ վերլուծել, միայն անուններ, արդեն հասկանում ես, որ դա գիտելիք է պետք, որպեսի վերլուծես և փարկասում, հիմա արդեն մի երիտասարդ սերունդ է գալիս, որ շատ հետաքրքրված է, և մենք արդեն մեկ բրոշուր հրատարակել ենք կակավագրի այդ վերծանումների հետ կապված, երկրորդ տարին մենք կոչեցինք պարահեն ինքնություն, քանզի Կոմիտասն ասում է, որ պարն արտահայտում է յուրաքանչյուր ազգի բնորոշ գծերը, մանավանդ բարքն ու քաղաքակրության աստիճանը։ Այսինքն, եթե պարն արտահայտում է, ուրեմն, եթե պարը լրջորեն ուսումնասիրես, կարողանաս վերլուծել, ինչի է հենց այդպիսին բնակլիմական ինչ պայմաններ է դրա վրա ազդել, շրջապատող կենդանական աշխարհի ինչ ազդեցություն է եղել, ծիսական ինչ բաներ կա, հավատալիքները ինչպես են ազդել պարարվեստի վրա, կարող ես հետադարձ հասկանալ, թե ինչպիսի ինքնություն է կրել ազգը կամ ասենք այս կամ այն տարածաշրջանը, քանի որ պիտի ասենք, որ աշխարհում կարծեմ երկրորդն է հայոց լեզուն իր բարբարների քանակով, նույնքան բարդ բարբարային առանձնատկություն ունի պարարվեստը։ Սասունի պարը մաքսիմում կարող է ինչ-որ նմանություն մոտ մերձ ինչ-որ բան ունենա մշո պարերին, բայց Էրզրում Կարինի պարերի հետ ոչ մի ընդհանրություն չունի, էլ չեմ ասում, որ Մուսալերի պարը, Համշենահայերի պարը ընդհանրապես, ոնց որ հիմա մենք իրենց լեզուն շատ հաճախ չենք հասկանում, և պիտի խնդրենք դանդաղ խոսի, որ բառարմատը հասկանանք, որպեսզի հասկանանք ինչ են ասում, լինելով, կրելով նույն բառարմատները, նույն շարժողական համակարգը, նույն այդ բաղադրիչները, նույն հոգևոր ասպեկտը, մենք հասկանում ենք, որ այնուամենայնիվ դրանք շատ իրարից տարբեր են, ինչպես հայկական բարբարները։ Իսկ ընդհանուր փիլիսոփայությունը հայկական պարարվեստի ուղղայց տատանումներն են, այն հավատալիքը, որ երկնքում ապրում են հայոց աստվածներ, և բոլոր մարմինի տատանումները, ուղղայց տատանումները դեպի վերև, մարմինը մարմնի միջոցով հոգին առաստված տանելու գաղափար է կրել, և հակառակը անդրաշխարհում գետնի տակ ապրում են չար ոգիների չար ուժեր, և բոլոր հարվածներ պարունակող պարերը դրանք չարի գլխին հարվածելու, չարը խափանելու խորհուրդ է կրել։ Շատ-շատ հետաքրքիր է, Գագիկ, մենք մեր պատմության մեջ ունենք հերոսներ,
դեռ միջնադարից սկսած, դեռ գուցե եւ ավելի շուտ, որոնք մեզ համար կարծես սրբությունների պես փոխանցվում են, սերունդներ են դաստիարակվում դրանց վրա։ Այդ տեսակ հերոսներից մեկը ոչ վաղ ժամանակների, այսպես ասած, Նժդեն է։ Մեզ ամենամոտ կանգնած։ Մեզ ամենամոտ կանգնած, եւ ես տեսա, որ Նժդեի գիրքը ինքս համար ոչ միայն, ինչպես ասում են, երեկոյան ննջասենյակիս գիրքն է, այլ ամեն օր քեզ այդ մանեկող գիրքն է։ Նա մանավանդ այս օրերին շատ հետաքրքիր է դառնում այս հարցը, որ ուզում եմ հիմա քեզ տալ, որովհետև խոսակցությունները սկսած մեր, այսպես ասած, հարևաններից սկսած, որ մենք Նժդեի արձանը բարեկամներից եւ հարևաններից, բոխերին բարեկամ, ինչպես հիմա ընդունված է ասել, որ մենք Նժդեի արձան ենք կանգնեցնում, ի վերանս էլ չի բռնում այդ ֆրազը ասելու, բայց իրենց ասելով ֆաշիստի, սկսած Ռուսաստանի Մարիա Զախարովայից, որ մենք իրավունք չունենք այդ արձանը պետք է հանվի, եւ վերջերս էլ շրջանառված, որը ես չեմ տեսել, չեմ լսել այդ հարցազրույցը, որ մեր այսօրվա ԿՍՄ նախարարուհին ինչ որ այդ տեսակ արտահայտություն է արել, այսինքն Նժդեին 5 նախադասություն Նժդեից կարդացողը չի կարող այդպիսի արտահայտություն անել, որովհետև գոնե այն, որ մենք այսօր Սյունիք ունենք, չգնանք շատ խորքերը, ընդհանրապես Հայաստան ունենք, ընդհանրապես Հայաստան ունենք, պարտական ենք Նժդեին, ինչու ես այդքան կապված Նժդեի հետ եւ ինչ է տալիս քեզ այստեղ, մի որն է ամենամեծ արժանիքը? Նախ ասեմ, որ շատ մեծահոգի ազգ ենք եւ մենք մինչեւ հիմա հայերին հայ հոգևոր տեսակը, մտավոր տեսակը ցեղասպանող Լենինի արձանը Հայաստանի տարբեր շրջաններում դեռ կա, բայց մեզ արգելում են Նժդեի արձան ունենալ, ծիծաղելի է։ Ուրեմն դուք ձեր երկրից անեք բոլոր Լենինի արձանները, որովհետև Լենինը ավելի քան ֆաշիստ է եղել հայերի նկատմամբ, Ստալինը ավելի քան ֆաշիստ է եղել, որովհետև Վրաստանում Ստալինի արձան կա։ Ահա, բայց Չարենցից սկսած մինչև, չգիտեմ, Բաքուց ու Նժդե, որ հայոց սովետական սովետահայ նաև բանտում էին տապակվում եւ ոչնչացվում։ Ինչի համար Նժդե, որտեւ Նժդեհը ինքը գաղափարախոսություն չի ստեղծել, այլ մենք ոնց կարող ենք ասել Մաշտոց Հայբուբենը ստեղծել, այո, բայց Մաշտոցը չի ստեղծել հայոց լեզուն։ Կոմիտասը չի ստեղծել հայ երաժշտությունը, ինքը խմբավորել եւ բանաձևել է, որն է հայ երաժշտությունը, ինքը բերել է մի կանոնի, որը ակնհայտորեն մեզ հնարավորություն է տալիս ասել՝ սա հայկական չի, սա հայկական է։ Տետրախորդերի եւ մասնագետները ավելի լավ գիտեն, այսինքն Կոմիտասի մարգարեական առաքելությունը ոչ գեղեցիկ երաժշտություն գրելն է եւ նույնիսկ ոչ երաժշտությունը հավաքելը, որ գյուղերից հավաքելը, այն առաքելությունը, որ ինքը տվել է բանաձևը, որն է հայ երաժշտությունը, ուսումնասիրելով Մաշտոցից սկսած երաժշտությունը եւ ամենակարևոր բանաձևերից մեկը, երբ որ ասում են, դե հա մեր հոգեվոր երաժշտությունը, բայց մենք չունենք ազգային, ունքը Կոմիտասը ասում է, հայն ունի ինքնուրույն երաժշտություն եւ այն ոչ միայն մեղք ու տխուր չէ, այլ համակ ուժ է եւ կենթանություն եւ ամենեն մաքուր հայելին ցեղին։ Եվ դու ծաղրում ես քո հայելին, ասում ես, դե մենք չունենք այս բան, բայց Կոմիտասն ասում է, որ հոգեվոր եւ աշխարհի երաժշտությունը իրար քույր եւ եղբայր են, դրանք նույն ակունքից, նույն ծնողից ծնված զավակներ են եւ չի կարելի իրարից զատել, որտեւ ոնց որ աշխատանքային երկը կամ աշխատանքային պար, ասես, տարբեր է ռազմական պարից, տարբեր է իր կիրառելիության տեսանկյունից, բայց ինքը նույն ժողովրդի ծոցից հոգուց ելած մշակույթ է։ Անժդեի գաղափարախոսությունը ընդամենը, ես ասում եմ, որ ես 3 այբուբենաստեղծ հայեր գիտեմ, մեկը Մաշտոցն է, որ մեր ինքնության բանաձևն է տվել, Կոմիտասը, որ մեր երաժշտական հոգևոր բանաձևն է տվել, եւ Նժդեհը, որ տվել է գաղափարական եւ ոգու բանաձևը այբուբենը։ Այս տեսանկյունից դա Նժդեյան կոչում են եւ վախենում են Նժդեյան գաղափարախոսությունից, որտեւ Նժդեյը 57 տարուց ավել մահացել է։ Նժդեյից չի, որ վախենում են, այլ Նժդեհի միջոցով ինքնաճանաչ սերնդից են վախենում, որտեւ հասկանում են, որ Նժդեհին ցայն հայելին է, որ դու կարող ես ինքնաճանաչ դառնալ, որտեւ դա խտածած ինքնություն է։ Եթե պետք չի, ասենք, իհարկե պետք է ուսումնասիրել պատմությունը վաղնջական ժամանակներից մինչև մեր օրերը, բայց եթե դու ուզում ես միանգամից ոնց որ այն
խոշորացույցը, որի միջոցով ամբողջ այդ հերադիտակը, որի միջոցով ամբողջ այդ տեսնես քո ինքնության գլխավոր կետերը, դա ներդեի մտքերն են, ներդեի գաղափարները, որը ոչ միայն հայոց պատմությունը, հայոց կարևոր անցքերն է ուսումնասիրել, այլ 60-70 համաշխարհային փիլիսոփայից մեջբերումներ կա, եւ հասկանում ես, որ այդ մարդը բոբիկ չի եղել այդ ներդեին ֆաշիստ հռչակողներից, որտեղ դրանք 2-3 մարդու միտքը չեն կարդացել, բայց իրենց համար զարուրելի բան է։ Ես ընդհանրապես կարող եմ ասել, որ սա ինձ համար մասնատուփ է, որովհետև գտնվում է Գարեգին Նժդեհը, եւ սա ես երբեք ոչ մի բան չեմ գրել, ոչ մատանի, ոչ շղթա, ոչ մի բան, բայց մեկ տարի իմ ընկերներից հեղինեն են նվիրել եւ հատուկ իմ համար պատրաստված ամեն մի դետալը մտածված է, եւ սա Նժդեհ Գեորգիեվյան խաչն է։ Եվ ես ուղղակի տանից դուրս գալուց առանց իրա դուրս չեմ գալիս, որովհետև այդ զորությունը, որ գալիս է իրենից։ Ինչ վերաբերում է այդ ֆաշիստ կոչողներին, չեմ ուզում, սա հատուկ արված խաղ է, որովհետև ասում են կա սպիտակ PR, կա մոխրագույն եւ կա սև։ Եվ որ հաճախ ասում ես, ինքը ավտոմատ Նժդեհ ասոցացվում է այդ ապուշ գաղափարախոսության հետ, որովհետև նույնիսկ եթե դու հիմնարար ապացես, որ ինքը այդպեսին չի, միևնույնը դու դառնում ես զուգահեռ իրա եւ այդ սին գաղափարախոսության։ Այո, ես իմիջիալով ներողություն, ես նույն բանը ասեցի, պետք չէ կրկնել անընդհատ, որովհետեւ դա սխալ ուղղություն։ Նժդեհից վախենում են, ինչպես Սատանան խաչից է վախենում, եւ դա շատ դրական բան է, եւ շատ ուրախ են, որ վախենում են, այսինքն իրենք հասկանում են իրենց համար սարսափելի հայնով է։ Ես իրենց համար այդպես երկու տեղի բանաձև ունեմ, ով չի կարդացել եւ կոչում է Նժդեհին այդպես, ինքը տգետ է, որովհետեւ չկարդացած բանի մասին կարծիք հայտնելը դա տգիտության նշան է։ Ով կարդացել է ու ասում է, նա ուրեմն տականք է։ Ես այդ երկու տեղի բանաձևը կարող եմ ասել, եւ ընդհանրապես մեկ օրինակ կարող եմ բերել, շատ ցցուն 20 թվականի սկզբներին Նժդեհ Կեղվաձորի վրա հարձակում կատարելուց առաջ պես հրաման է արձակում եւ ասում է, որ վաղը թշնամու կամոք սկսում է մեր խաչակրած արշավանքը Կեղվաձորի դեմ, եւ իր զինվորներին դիմելով ասում է, հարձակվելուց առաջ չմոռանաք, թե մեկ ամիս առաջ ինչպես թշնամին վարվեց թուրքական յաթաղանից մազապուր ցեղած 2000 մոր ու մանկան հետ, եւ մինչեւ հիմա Գեղվաձորը բորենիների ձայնով է լցված, որտեւ դեռ հոշոտում են մոր ու մանկան հայ երեխաների, նրանք ովքեր իբր թուրքական յաթաղանից մազապուր ցային եղել, բայց այստեղ հոշոտվեցին, եւ դրա համար հարձակվելուց դա չմոռանալով ավելի քան անխնա եղեք ձեզ դիմադրողների նկատմամբ, բայց ավելի քան մարդ եւ ասպետ մնացեք կանանց երեխաների եւ ծերունների նկատմամբ։ Այդ ցավը սրտում, այդ քայլը արած թշնամու դեմ հարձակվելուց նա ասպետական ազնվականին վայել պահված կունի, ասում է, ավելի քան մարդ եւ ասպետ եղեք անանց երեխաների եւ ծերունների նկատմամբ։ Վերջերս հանդիպեցի այսպիսի մի շրջանառվող խոսակցության, որ հնարավորինս պետք է հայկական դպրոցներում ազգային կրթությունը ավելի, այսպես ասած, մեղմացնել կամ ավելի, այսինքն, ազգային կրթությունը չդարձնել ազգայնական, ինչպես ասում են, բայց կարծում ես, որ պետք է Նժդեհի կամ մյուս արժանավոր, այսպես ասած, մարդկանց դնել մեր կրթական համակարգի մեջ եւ որպեսզի երեխաները սովորեն հայոց պատմության մեջ։ Նայեք, մենք չունենք ազգային դպրոց եւ դա չենք էլ ունեցել երբեք։ Եվ ցավալի բան ասեմ, որ միգուցե սովետական ժամանակ վերջին տարիներին գոնե ես ինչ որ սովորել եմ, միգուցե սովետահայ դպրոցը վերջին տարիների 70-ական 80-ական թվականների ավելի ազգային էր, քան թե անկախության օրոք մեր այդ կրթական քաղաքականությունը, որը ուղղակի հայատյաց քաղաքականություն է, եւ այս տեսանկյունից Նժդեհ ֆանտաստիկ միտք ունի, ասում է, հայկական դպրոցում այնպիսի կրթություն կա, որ այնտեղ կարող է սովորել ցանկացած ազգի մի մարդ, եւ այնտեղ տալիս են ամեն ինչ, բացի ազգային սրբություններից, հայրենիքը սիրելու կամքից եւ հայրենիքի համար զոհաբերվելու կամքից։ Մենք չունենք ազգային կրթություն եւ մենք չենք դաստիարակում հայ մարդ, հայ ազգի զավակ կամ թեկուս Հայաստանի Հանրապետության քաղաքացի։
Մենք կներեք վատ պատճենահաման մեքենա ենք, այսինքն ինչ որ եթե հիշում եք պատճենահաման մեքենաները որ նոր էին, անձնագիրը որ պատճենում էին, մազերի երկարությունից կողնորոշում էր այդ կնոջ անձնագիրը թե տղամարդու, այդքան վատ էր, դեմքը չէր երևում։ Հիմա այդպիսի մի վատ պատճենահաման մեքենա է, կիսատ պռատ ինչ որ գիտելիք ենք տալիս, բայց ոչ կրթություն, առավել ևս ոչ դաստիարակություն, մենք չենք կերտում մարդուն։ Իսկ ինձ համար մի բանաձև հստակ է, որպես ոչ բարովխերով կիբեռնետիկ նախկին և ֆիզիկա ինստիտուտի գիտաշխատող, այդպես իմ համար այդ բանաձևն ունեմ, յուրաքանչյուր պետություն, եթե ոչ 50 կամ 100, գոնե 5 տարվա տեսլական պիտի ունենա, թե իր առջև ինչպիսի հիմնախնդիրներ կարող են ծառանալ։ Ես 2006-07 թվականից գոռում էի սերնդի դաստիարակության մասին, ինձ ասում են, երկիրը քանդվում է, դու գիտես ինչի հետևից։ Մենք կարող ենք արդեն երկրորդ սերունդ այդ ոգով դաստիարակել։ Երբ որ մենք չենք հասկանում, թե ինչպիսին է այն մարտահրավերը, որի առջև կարող է կանել Հայաստանը, մենք չենք կարող հասկանալ, թե ով է այն քաղաքացին, այն նոմինալը, որ կարող է այդ մարտահրավերին դիմակայել։ Եթե ուզում ենք ունենալ Հայաստան աշխարհ, եթե ուզում ենք մնալ ազգ, ուրեմն պիտի հասկանանք մեր առջև ծառացող խնդիրները և հասկանալ, թե որ տեսակն է մարդու, որ կարող է այդ ամենին դիմակայել։ Այդ դրանից բխող, թե որ տեսակն է, որ կարող է դիմակայել, դրանից բխող մենք պետք է հասկանանք, ինչ կրթություն պետք է ստանա, ինչ մշակույթով պետք է դաստիարակվի եւ այլն, ինչ տնտեսություն պետք է ունենա, ինչ բանակ, բանակային գաղապարախություն, բայց մենք չգիտենք ինչ է լինելու մեզ հետ, մենք չենք պատկերացնում ով է մեզ պետք։ Դրա համար այդպես ինքը ինքնահոսի թողնված սարից գլորվում ենք ներքև, ուր կգնանք, ոնց կգնանք, ձորը կգնենք, թե կասնենք օվկիանոս, ոչ մեկին հետաքրքիր չի, այսօրվա այդպես մանր խնդիրներով ապրող մարդիկ են։ Այսօր մեր իրավիճակը այնպիսին է, որ մենք չենք կարող քաղաքականությանը չանդրադառնալ։ Հայտնի միտք կա, ասում եմ, լավն են այն երկրները, իրականացած են այն երկրները, որտեղ տնային տնտեսուհիները չեն խոսում քաղաքականությունից, որովհետև իրենց փոխարեն երկրի ղեկավարները, երկրի դիվանագետները քաղաքականությունը վարում են այնպես, որ իրենք կարող են հանգիստ իրենց խոհանոցում զբաղվել իրենց ճաշերով, ավելի լուրջ թեմաներով զբաղվել, ավելի լուրջ թեմաներով, եւ բնականաբար սա որպես տնային տնտեսուհին սիմվոլիկ է ասվում, բայց բնականաբար եւ արվեստագետներ գործով զբաղվում եւ բոլոր մնացած մարդիկ, բայց ցավոք մենք այսօր այդպիսի իրականության մեջ չենք ապրում, այդպիսի պետության մեջ չենք ապրում։ Որն է ձեր կարծիքով այսօր ամենամեծ, ամենաեական սխալները, որով գնում է մեր պետությունը։ Գիտեք, անկախության 30 տարիների ընթացքում նույն, չգիտեմ, ես սխալ չէի ասի դրան, բայց նույն միտումը կա տեսակ չունեցող քաղաքացու կերտում։ Այսինքն այդ զանգված, բիոզանգված, որը քանակ է, բայց ոչ որակ ունի, ոչ էլ այսօր քաղց է տեսակ ունեցող և տեսակետ ունեցող մարդու։ Այսինքն մենք մշտապես ինքնությունը ոչնչացնող քաղաքականություն ենք վարել և հիմա էլ դրանից ոչինչով չի տարբերվում։ Ասենք ինչ-որ մեկը ասում է, Սփյուռքը հնարավոր չի վերադարձնել Հայաստան, Սփյուռքի վրա պետք չի գումար ստեղծել, հետո մեկ շաբաթ հետո նույն մարդը պետական պաշտոնյան հայտարարում է, որ բայց գիտեք, պետք է այնպիսի երկիր ստեղծել, որ ինքը հաճո լինի, որ շատ արաբներ գան Հայաստանում ապրեն, օտարները գան, այնպիսի երկիր ստեղծի, որ սփյուռքահային հաճո լինի, սփյուռքահայը գա։ Այսինքն մենք դեմոգրաֆիական ջարդ ենք ուզում և այս ամեն ինչը նախապատրաստում է դեմոգրաֆիական ջարդ։ Բայց ցավոք սրտի Հայաստանում կամ ի ուրախություն, Հայաստանում ապրել այնքան դժվար է, որ ինչքան էլ մենք խրտնեցնում ենք հային, որ ինքը իր երկիրը գաղթի, հայտնի գիտնականը, սպորտսմենը, չգիտեմ, բոլորը գնում են Հայաստանից, բայց ոչ մեկ իր փոխարեն չի գալիս։ Ինչ-որ մի պահ հնդիկներ եկան, բայց դա էլ դադարեց։ Հայաստանը դա պայքարի տեղ է, ինքնության և այլն։ Ամենամեծ և կոպտագույն սխալը, ոչ մի ազգային միտք չկա, ոչ մի կարևորություն չկա, և օրվա իշխանությունները դեռ ընդդիմադիր ժամանակ միայն հակակոռուպցիոն, այն ինչ որ աշխարհում ընդունված բարեր են, այն ինչ պայքարը որ կա, այսինքն որևէ բան, որը կարող է բերել մարդու ինքնության ստեղծման, կերտման, ով ինչ ուզում է անի, հայը լինելու է, հայը լինելիական է, նժդեի բարերն եմ ասում,
անհնար է մարել այն, ինչ նեղությամբ անմարելի հայի ոգին։ Բայց երբ որ քո երկրի վարչապետը այդ Սև լճի շրջակայքում է Իշխանասարի այդ հետ կապված այդ դեպքերից հետո ասում է, ինչի պիտի հայ զինվորը չոլը պահի, թող գան ռուսները պահեն։ Եղբայր, քո հայրենիքը, եթե դու չես ուզում պահես, քո զինվորը պիտի չպահի, ինչի նշանակում չոլ։ Չոլը ձեր հոգիներն է ու ձեր մտքերը։ Հայրենիքը ոնց կարելի է չոլ կոչել, ասում եք սխալ։ Դրանից դա ուղղակի մեսիջ է ազգին, որ դա չոլ է։ Իսկ եթե վաղը Արարատը մեզ տան, ասենք Արարատի կատարը չոլ է, այդ մեզ պետք չի։ Այդ Արարատը բոլորիդ ապրել, վերապրել ու վերապրելու է, դուք հասկանում եք ինչի մասն եք, հավերժը խառնել եք ինչ-որ մի մանր, ինչ-որ թղթադրամի և փորձում եք ինչ-որ հարցեր լուծել, իսկ ինչի պիտի, որ դու հրաժարում ես, որ քո զինվորը պահի, ռուսը ինչի դիմաց պիտի պահի, մտածել եք, ստրկացման, այսինքն ոնց, եթե ես չեմ ուզում, ես իմ հերնա, ես ասում, տես պիձա է մարդ ա, տես ամբողջ օրը դեղ ա, հիվանդանոց ա, ես քմահաչ հացուտող ա, ամեն ինչ չի ուտում, ես ինչի պիտի ես հորս պահեմ, թող գա հարևանը պահի, իե, լուրջ, ինչ է նշանակում, ասենք, տասը երեխա ունեմ, ես մեկին զոհենք, թողեն իննա ապրի, փոխանակ հավաքվենք այն տասով, որ այն չթողենք ոչ մեկի կեսն անգամ զոհվի, ասում եմ, դե հա այն 120-ը, բայց 3 միլիոնը, բայց 3 միլիոնը մեռած ա, որ թողնեն 120-ը մեռնի, այդ մտածելակերպը, այսինքն բանի, այս մի կտորն է տանք, այն մի կտորն է տանք, դրա համար մնացել ենք անհայրենիք, 300 հազարից ավել քառակուսի կիլոմետր ունեցող Հայաստանը մնացել է 30-ից ավելի պակաս, այսինքն մոտավոր մտածել եք, եթե այդքան տենց լավ, տենց հրեղեն տղեք եք, որ տենց բաներ եք հայտարում, հելի գնացեք Սև լճի հատվածը հետ բերեք, տալիս եք Արցախը, գնացեք հետ բերեք, հետո նա տվեք, այդպես չի լինում։ Արցախը չի կարելի տալ ոչ մի։ Չէ, Արցախը միանշանակ չի կարելի տալ և ամբողջը և դրա մասին ընդհանրապես չի խոսքը, բայց իրենց այդ տգետ մտածելակերպը, որ 120-ի բանից պիտի պրծնենք, որ 3 միլիոնը ապրի, չի լինում այդպես։ Ես հիմա կբերեմ Նժդեի բառերը, երբ որ 20 թվականին բոլշևիկյան Ռուսաստանը շրջափակել էր Հայաստանը, դեռ Հայաստանը անկախ էր, և պահանջում էր ինչպես Արցախից, ինչպես Նախիջևանից, Զանգեզուրից էլ հայերը դուրս գան, և Հայաստանի ռազմական նախարարը այն ժամանակ պաշտպանության չէր կոչում, այլ ռազմական, հրաման է ուղարկում Նժդեին, որ դուրս գա Զանգեզուրից և հայտնի, հանձնի Ադրբեջանին բոլշևիկյան Ռուսաստանի պահանջով, ոչինչ չի փոխվի, ոնց որ նույն թատրոնը նոր դերակատարներով, և Ռուսաստանի լիիրավ ներկայացուցիչ Լեգրանը պահանջում է, որ Նժդեը դուրս գա Զանգեզուրից և այն հանձնի Ադրբեջանին։ Նժդեը իրենց չափ տգետ չէր և շատ լավ հասկանում էր դա ինչ է, և ասում է, բարականություն չունեցաք ամիսներ շարունակ իմ խնդրանքը զորք ուղարկել լրացուցիչ, որ Զանգեզուրը կարողանամ պահեմ, բարոյականություն չունեցաք զինամթերք ուղարկել, անգամ բարոյականություն չունեցաք հաց ուղարկել, սնունդ ուղարկել, եւ ես ստիպված եմ իմ կիսաքաղցած զինվորի հացը կիսել թուրք ռազմագերու հետ, սա ֆաշիստ Նժդեն։ Այսքանից հետո բարոյականություն ունեք պահանջելու ինձանից, որ ես լքեմ Զանգեզուրը։ Եվ այստեղ մարգարեական մտքեր է, պատմության մեջ կան ժամանակներ, երբ օրվա իշխանական շահը պիտի ստորադասվի ազգի հավերժական շահերին։ Այսօր իշխանության գլուխ են նրանք, ովքեր օրվա իշխանական շահից են կողմ, իրենց կարճատես մտքով, անհոգի տեսակով, իրենք այդ օրվա իշխանական շահից են կողմ չեն տեսնում։ Իսկ պետք է Նժդեհյան մտածելակերպով մարդիկ, ովքեր ազգի հավերժական շահն են տեսնում, որտեղ Նժդեհը հասկանում է, որ Զանգեզուրը ոչ թե փոքրիկ հողակտորն է, որը հանձնելու դիմաց բոլշևիկյան Ռուսաստանը հանգիստ է թողելու, որ Հայաստանը անկախ մնա, այլ դա այն ռազմական հենակետն է, պլացդարմն է, որը ունենալուց հետո օր առաջ ոչնչացվելու է Հայաստանի անկախությունը, ինչ որ իրականում եղավ։ Գագիկ, կան քայլեր, կան ուղություններ, որ իրականացվում է այսօրվա իշխանությունների կողմից, որոնց հետ դուք համամիտ եք, որ լավ է, ճիշտ է։ Ես հրապարակավ նման մտքեր չեմ լսել, թե իրենք այդպես այդ ստորջերյա ատակին քաղաքականության մեջ կամ ներքին կամ այսինքն։
Ես գոնե նման բաների տեղյակ չեմ, որտեղ ինձ համար ասում եմ առանց ազգայինն է, և ոչ մի ազգային քաղաքականություն ոչ մի ուղղության վրա չի տարվում, և այդ կոմպլեմենտար, որ նախկին իշխանությունների ժամանակ ասում էին, հիմա ես զարմանում եմ մարդկանց, այդպես ասեմ, արժանապատվության գիտակցման վրա, և պատերազմից հետո շուրջ 2 տարի նույն մարդը, նույն ղեկավարը, իր ամբողջ թիմով գոռում է խաղաղության շրջան, խաղաղության էջ, մենք պիտի, և հանկարծ սեպտեմբերի 13-ի 14-ի դեպքերից հետո ասում է Թուրքիան ագրեսորը, մինչև այդ, որ ասում է ոնց կարող է հայը, ու ես եթերում ասել եմ, ինձ չեք լսում, ես ժամանակի այդպես ինչ-որ փոշի եմ, նժդեհին չեք լսում, Անդրանիկին դաշնակցությունը հրաման էր տալիս դառնալ պատգամավոր, Անդրանիկը ասեց, դուք հաշտվեցիք Թուրքիի հետ, թողեք ես անհաշտ մնամ, երբ որ ջումհուրի հետ եղավ, հեղափոխություն եղավ, և երիտթուրքեր եկան իշխանության, և ասեց, կհիշեք այս օրը, նրանք պատժելու են ձեզ, դուք հաշտվել եք Թուրքիի հետ, թողեք ես անհաշտ մնամ, ես մի ցմա անհաշտ եմ լինելու, Անդրանիկին չեք լսում, դե զորավար է, նժդեհին չեք լսում, Խրիմյան հայրիկն անգամ ասել է թուրքերի մասին, իղբայր ու մեզ հերետիկոս էիք հանում, որ ոնց կարելի է, բա մենք բարեկամություն, մենք առանց դրա թուրքերը մեր բարեկամներ, հիմա եթե դնենք սեպտեմբերի 15-ի ասածը և սեպտեմբերի 12-ի ասածը, իրար հակառակ մտքեր են, և եթե դու 1-2 օրվա մեջ դու կարող ես քո քաղաքականությունը արտաքին, որը որ այս պահին հայ-թուրքական արտաքին քաղաքականությունը ամենակարևորն է, դու կարող ես 150 աստիճանով շուռ տալ, և այնպես խոսել, ոնց որ ամբողջ կյանքդ այդ մանկությունից դա էր խոսել։ Գագիկ ջան, մի բան, կա նաև այսպիսի միտք, որ չենք կարող հավերժ թշնամի մնալ մեր հարևանների հետ, այսինքն մանավանդ են հարևանների հետ, որոնք… Մեզնից ուժեղ են։ Չէ, մեզնից ուժեղ չեն, մեզանից թվականակով շատ են, մեզանից ուժեղ չեն, ոչ մեզանից, որ ոչ մեր զինվորից, քաջ չեն, թվականակն է իրենց ավելի, և իրենց զենքերն են ավելի, և իրենց նենք մտադրություններն են խորը, ինչպես անենք, որ այս մարդկանց հետ, այս կռվի վտանգներից, այսինքն կարողանանք հարևանի հետ ապրել։ Ես չեմ կարծում, որ թուրքը հարևան է, որտև թուրքը իմ տունը զավթողն է, չի կարող իմ հայրական տան 90%-ը խլած է լինի իմ հարևանը, և հիմա հայտարել էսպես, հա, ես չեմ ասում… Հարևանը բարի դրածին չէ, հարևանը այն է, որ իրար կողքը… Հասկացա, բայց չի կարող թուրքը ինձ հարևան լինել, մեկ, որտև ինքը ապրում է իմ տանը, իմ պապենական Էրզրումը, որը Հայաստանի դեմ ուղված ռազմաբազայի կենտրոնն է, որ ամբողջ այդ զորքը ուղված է դեպի Հայաստան, սակայն այն ինչ որ իրենք խոսում են, որ դե վերջը, մենք չենք այդ թշնամությունը հրարում, կներեք, մենք հարձակվել ենք Թուրքիայի վրա, որը մեզ ասում եք, չենք կարող հավերժ թշնամի մնալ, ինչ որ մեկին տեսել եք, որ թշնամություն է անում, գնում է հատուկ Թուրքիա սպանում, ոչ նրա համար, որ ասենք ենթադրենք ինքնապաշտպանվելուց է սպանում, այլ գնում ասում այսի թուրքը սպանեն, տեսել եք նման հայ, բայց ախր սխալ հասեով եք գալիս, ախր ձեր կոչը, ձեր հղումը Թուրքին պետք է ասել, ոչ թե հային, ի վերջո հասկացաք, որ այս ազգը մորթվող ազգ չի, այս ազգին ցեղասպանեցիք, ինչ էլ արեցիք, այս ազգի կներեք հախից չեկաք, ի վերջո Լորենս Արաբացու հարցազրույցը կա, չէ, որ ասում է 1919 թվին, ասում է թուրքերը ծիծաղելի բաներ մի ասեք, թուրքերը ոնց կարող են հայերի հարցը լուծել, այսինքն հասկացաք, որ այդ հարցը լուծվող չի, Ալիևի այդ շքերթը Բաքվում, դա իր ցուցադրությունն էր, գիտակցումը, որ ինքը չի հաղթել, այո, հայը պարտվել է, բայց հաղթող մարդ այդպես չէր պահի իրեն, և սպանելուց բացի այդ բարբարոսաբար սպանությունը, դա վախկոտի հոգեբանություն է, հզոր մարդը չի այդպես վարվում, չի կնոջ մարմինը պղծում, չի, ի՞նչ, այդ կնոջ արդեն միևնույն է, ինքը մահացել է, Քյարամ Սլոյանի գլուխը կտրում ֆուտբոլ եք խաղում, չգիտեմ, ես դեռ ես մինչև ես պատերազմ ասում եմ, ես արգելում եմ որպես քաղաքացի, շարքային քաղաքացի, ես արգելում եմ իմ իշխանություններին բանակցել մի երկրի ղեկավարի հետ, ով
հերոսի կոչում է տալիս Սաֆարովին, ով շքանշաններ է տալիս 93 տարեկան Թալիշում տատիկի ականջը կդրողին։ Դուք ո՞ւմ եք բանակցում, եւ ոչ մեկը մի ծպտուն չեք անում, որ այդ դրանք ուղղակի մարդատյաց են։ Այ ես եթերում ասացի, ֆաշիստի նժդային ֆաշիստ եք կոչում, մեկի գլեզում պապանձվում են, Ալիևին ասեք ֆաշիստ, ծննդատունը ռմբակոծելու համար, հայ կնոջ մարմինը պղծելու համար, մեկը այդքան հանդգնություն ունեք, Ալիևին կոչեք ֆաշիստ, այդ ցաղը դեռ բան տղեք, ազնիվ, հա, այրեր եք պետական։ Վերջին հարցը քաղաքականության հետ կապված, այսօր քաղաքական որ ուժի կամ ուժերի հետ եք համամիտ եւ հարում եք դրանց։ Ես ապա քաղաքական տեսակ եմ եւ որևէ կուսակցության չեմ պատկանել ոչ նրա համար, որ այդպես առիթ չի եղել։ Ես ծնվել եւ մեծացել եմ ընտանիքում, հայրս որբ է մեծացել, որովհետև իր հայրը չի համաձայնվել կոմունիստ ընդունվի, ոստիկան դառնա, որպեսզի պատերազմից ազատվի, եւ գնացել է պապս պատերազմ եւ չի եկել։ Մենք հավատավոր անկուսակցական ենք եղել սովետական ժամանակներից, եւ դա եղել է հորս գաղափարախոսությունը, ապա նաեւ իմ հրամանատար Լեոնիդ Ազգալջանի գաղափարախոսությունը 300 հոկանոց ջոկատում մեկ կուսակցական մարդ չի եղել մինչեւ հիմա։ Երբ որ Հայաստանի տարածքում, պատմական Հայաստանի, ներկայիս Թուրքիայի տարածքում, երբ որ տարբեր ապստամբության օջախներ էին, Զեյթունում, Սասունում եւ այլն, երբ որ թուղթը մի քանի տեղից այրում ես, ի վերջո մի հատ բոց է դառնում, չէ՞։ Երբ որ այն պահին, որ արդեն հայրենիքը պիտի ազատագրման բոցը պատեր եւ մենք ձերբ ազատվենք, ասում են, Անգլիայից ներդրվեցին կուսակցական գաղափարներ եւ ստեղծվեցին, սկսեցին Հայաստանում կուսակցություններ ստեղծվել, որը բերեց իսպար պարակտման եւ այդ կրակները, որ պիտի բոց դառնային, այդ կրակներն էլ մարեցին։ Ես կարծում եմ, որ պիտի լինի ազգային ինքնության մի գաղափար, եւ պարտադրի չէ, որ դա նժդեհական լինի կամ նժդեհի անունով։ Ի վերջո, մինչև Նժդեհը Ռաֆի ենք ունեցել, Ռաֆայել Պատկանյան ենք ունեցել, Նժդեհի աջ թևը Զինակից Հայկ Ասատրյան ենք ունեցել, ի վերջո ինչ-որ մի հզոր միտք կա հայկական, որ ինքնության բանաձև ունի։ Եվ միայն այդ, եթե մեզ ինչը պիտի կիսի, եթե մենք նույն ինքնության ազգային արժեհամակարգի շուրջ ենք հավաքված, պիտի լինի առանցք, որի շուրջ բոլորը պիտի հավաքվեն եւ ամեն մեկը իր դերն ու անելիքը ունենա, բայց մենք չենք պատկերացնում, տեսեք, նոր թիմ եկավ, չեմ հասկանում թիմն ինչ է, որտեվ Կարեն Դեմիրճյանն էր ասում, ֆուտբոլ է խաղում, ինչ է, նոր թիմն եկավ եւ բոլորին հանեցին, եւ կարեւոր չէ, դու լավ էիր աշխատում, վատ էիր աշխատում, դու նրանց թիմից ես, սա մեր թիմից է, եւ չեմ ուզում որևէ մեկին վիրավորեմ, մի քիչ ավելի երիտասարդ լինեի, կասեի, ինչ-որ երիտասարդ տղաների նշանակում են ոչ մի փորձ չունեցող մարդու, նշանակում են ինչ-որ մի կարևոր պաշտոնի։ Կներեք, այդ մարդը կարող է Վիկտոր Համբարձումյանից էլ ավելի հանճարեղ լինել, բայց այդ պաշտոնը նախ եւ առաջ փորձառություն է պահանջում, եւ հետո ասում ենք տնտեսությունը այդպես եղավ, չի բանակում չծառայած մարդուն նշանակում ես բանակի ղեկավար։ Մեկ եղբայր չի լինում այդպես, եթե ես բանակի կառուցվածքը չգիտեմ ներսից, փոխհարաբերությունները չգիտեմ ներսից, ոնց պիտի կառավարեմ։ Մի մեծ գերատեսչության բերում նշանակում ես մեկին, որ ընդհանրապես այդ գերատեսչության հետ կապ չունի։ Ես այն Արարատի մարզպետի բանը օրինակը չբերեմ, որ ասում էր կոկորդիլոսը թռչուն է, այսինքն մարդը նույնիսկ տարական գիտելիքներ չունի, այդ մարդը ընդհանրապես հասարակության, չգիտեմ, թափոն է, այդ մարդուն դնում եք ու ասենք, եւ այդ մարդը պիտի լուրջ մտավորական տեսակին ղեկավարի, եւ մտավորականին ասենք հրաման պիտի տակ, որ ենթարկվի իրեն, որովհետեւ ինքը մարզպետն է, հեսա այդ մի գյուղում, չգիտեմ, 6-րդ դասարանի կրթությամբ բան են, գյուղապետ էին նշանակի, որտև դա իրենց մարդն է, որտև դա իրենց թիմից է, որտև իրենց հետ քայլել է, պահել է, որ վազած լիներ, ինչ կանեին։ Գագի ջան, մեր հարցազրույցի վերջում ուզում եմ նորից գանք մեր արվեստին, տվյալ դեպքում պարարվեստին։ Ասեցիք ամենասկզբում մեր խոսակցության, որ պարը որպես ռազմահայրենասիրական պետք է ներմուծվի բանակի մեջ, պարը պետք է ներմուծվի դպրոցներում, որ ներմուծվել է արդեն, հրաշալի է, ես գիտեմ արդեն քանի տարի է նրա վրա աշխատում եք, ես դրանից տեղյակ եմ, եւ ընդհանրապես պարը պետք է դառնա մեր երիտասարդության, մեր ժողովրդի ամենօրյա
կենսակերպի մի մասը, ինչ է տալիս բանակին, ինչ է տալիս դպրոցներին, ինչ է տալիս մեր ժողովրդին, որոնք դուրս են գալիս ժողովրդական լեզվով կասկադում պարում են միասին, ինչ է տալիս այս միասնական պարը, այս ավանդական միասնական պարը։ Պարը միակն է արվեստներից, որը կատարելորեն ներդաշնակում է հոգին ու մարմինը և վերածում են ֆիզիկայի լեզվով ասած հաղորդակի ծանոթների։ Եվ այս պարագայում ինքը որպես շարժում նախ և առաջ հետադարձ կապով ազդում է մարդու ենթագիտակության վրա, որովհետև եթե դուք անգամ շարժումը ճիշտ դասավանդում եք և այդ շարժումը ճշգրիտ կատարվում է, ինքը հետադարձ կապով նույնիսկ այդ երեխան չէլ հասկանում ինքը ինչպես ձևափոխվեց, դարձավ այդպիսին, ինչպիսին կա, ու իրեն թվում է, որ ինքը այդպիսին էլ կար։ Իսկ եթե դու նաև գիտակցական շերտն ես տալիս, այսինքն բացատրում ես, դա ինչ պար է, ինչ է աշխատանքային պարը տարբերվում կամ ինչով է տարբերվում ռազմական պարից, ինչ է ենթադրենք ճանապարհի պար, իսկ ինչի հայրը ունեն սկո պարեր, ողբի կամ ծիսական պար կամ թռչնակեր պար կամ խոհերի պաշտամունքի պար, երբ որ այդ ենթագիտակցական շերտին գումարվում է նաև գիտակցական շերտը, պարը վերածվում է վեր գիտակցական ինչ-որ երևույթի, որը շատ դեպքերում տիեզերական ինչ-որ բանի է բերում։ Այսինքն ես վստահ եմ, որ մեր պարերը, որոնք ոչ թե դարերի, այլ հազարամյակների պատմություն ունեն, ստեղծվել են քրմերի կողմից և ստեղծվել են հատուկ կետերում, հենց այն կետերում, որտեղ մեյաններ են կառուցվել, դա էներգետիկ քսոր կետեր են, և պատահական չի, որ եկեղեցիները հենց մեյանների տեղում կառուցվեցին։ Այս տեսանկյունից Կոստանզայանին չեմ կարող չմեջ բերել, ասում է, ցեղը գերազանցապես ռիթմ է, և ամբողջ նկարագրությունը ոչ մի գիտնական այդքան ճշգրիտ չի նկարագրել, ինչպես Կոստանզայանը։ Եվ երբ լինում է դեպքերի հանգամանքների բերումով, որ ցեղը կործում է իր կշռույթային ինքնուրույնությունը, այսինքն ռիթմը, ապա դա նա դառնում է խառնածին քանակ բոլոր հոսանքներին ենթարկվող, բայց ոչ մի հոսանքի պատկանող, բոլոր պարերը պարող, բայց ոչ մի պարի չպատկանող և մշտընջենապես անպար։ Եվ հետո ինքը ասում է, որ եթե լինում է այնպես, որ մի հրաշքով ազգը վերադառնում է իր ռիթմին, իր պարային ինքնությանը, ազգը քաոսից նորից վերադառնում է կյանքի։ Բացի նրանից, որ մեր ամեն անձի մեջ հոգին ու մարմինը ներդաշնակվում է, պատկերացրեք հայկական շուշ պարի մեջ բոլորը փակ շղթայով ընդ որում արգելված է շղթան քանդել ավանդական ձևով։ Եվ եթե ես պիտի շղթայից դուրս գամ, ես պարտավոր եմ ինձնից աջ և ձախ գտնվող մարդկանց ձեռքերը միացնել իրար և գնալ, որտեղ համանքի ամբողջականությունը հատել անեցքի նման բան էր, ես իրավունք չունեի հենց այնպես թողնել դուրս գալ։ Իտալացի մի հայտնի բալետմեստեր եղել, անունը Կարլո Բլազիս, ասում է, որ զինվորական գործիչները որպես օրենք պիտի նախընտրեն զինվորի ֆիզիկական այդպես հնարավորությունները բազմացնեն, թե զինվորի բանը հոգի մտավոր, եւ քանի որ դա պայքարի ձևը եւ այլն, ասում եմ դրա համար շատ հաճախ զորավարները գերադասում են զինվորի ֆիզիկական հզորության վրա աշխատեն, եւ մտավորը որպես օրենք զինվորների համար կաղում է։ Եվ հետաքրքիր է, որ այդ Կարլո Բլազիսը իտալացի ազգությամբ ասում է, բայց կա մի արվեստ, որը կարողանում է ինչ-որ մի հրաշքով այդ երկուսը իրարի ներդաշնակեցնել և զարգացնել երկուսը միասին, և հոգևոր, և մտավոր, և ֆիզիկական, և դա ասում է ռազմապարն են, որտեղ ինքը ինչ-որ մի հրաշքով կարողանում է այդ ամեն ինչը համախմբել։ Երբ որ պարում են իրար ուսուսի բռնած, իրար բազուկը բազուկի, իրար ուսուսի, նախ և առաջ վստահաբար բանակում ավելի քան նվազելու է ոչ կանոնադրային փոխհարաբերությունները, որտեղ իրար բազուկ բազուկի, իրար հետ երախոշտապարող, իրար հետ այդ հզոր կամ շատախի ռազմապար հարվածներով պարերը պարող, իրար հետ այդ էներգետիկ փոխհարաբերություններ ունեցող տղաները իրար հետ ոչ կանոնադրական հարաբերություններ չեն ունենալու, որտեղ իրենք պիտի ակամա թե ակամա կհայտնվեն նույն հոգևոր դաշտում, նույն ոգեղեն, այժմ ասում եմ, բանակը հավաքական ոգի, այդ հավաքական ոգի ստեղծելու լավագույն ձևը, երբ որ ասենք 12 կամ 20 տղա իրար բազուկ-բազուկի բռնած, նույն փակ շղթայով իրար այդպես պարում են կամ երկու գծերով գալիս իրար հարվածում են, այդ ամեն ինչ այնքան հզոր բան է տալիս հոգու և մարմնի, նաև ոգու,
եւ գաղափարի ներդաշնակություն է բերում։ Իմիջիալոց ուզում եմ լրացնել ասելով, որ պատերազմի ժամանակ ես տեսնում եի, թե Կարին խմբի անդամները, որոնք քո առաջնորդությամբ գնացել էին ու մասնակցում էին, երբեմն տեսնում էի իրենց պարը եւ ես էլ էի ռազմա հոգով լցվում եւ ասում էի Երանի ես էլ ընտեղ լինեմ չնայած իմ տարիքին։ Ընկճախտից դուրս գալու երևի լավագույն միջոցներից մեկն է եւ Մուշեղ Գալշոյանի Ձորի Միրոյի մեջ այսպիսի դրվակ կա, որ Զենոբ Գլակ քահանան գալիս է ֆիդայիների մոտ սարեր եւ այնտեղ չի նշում Չաուշ, բայց դիմում են Գևորգ։ Եվ Գևորգին դիմելով ասում է, որ Համիդիային ճամփայելած է, իսկ այն ժամանակ Համիդիե կոչվում էր Սուլթան Համիդիանունով կանոնավոր բանակը։ Եվ երբ որ ֆիդայիները տարբեր գոռում են Իզրայելի խրամատ, Գևորգը դիմում է Միրոյին, ասում է, Միրո, քո ծիրանը փող քո հետ է, եւ գլխի շարժումը տեսնելով ասում է, լավ, Յարխուշտամփ չէ, օրեն է օր հայ ֆիդայի կրվեն առաջ Յարխուշտազարկի։ Այդ մարդիկ ապուշ չէին, որ թուրքը գալիս էր, արդեն կրակում էր, իրենք Յարխուշտային պարում, որտեղ այդ Յարխուշտայի մեջ ամպարտելության հզոր լից կա։ Հրաշալի է, Գագիկ, իսկ որն է ուղերձդ, պատգամդ և Հայաստանի, և Սփյուռքի երիտասարդությանը։ Պատգամը ամենահզոր բանը դա ինքնությունն է, և ինքնաճանաչ հայ ամենահզոր երևույթն է, որ աշխարհը դեռ չի կարողացել նրա կամք կոտրի։ Ինքնաճանաչ հայի համար ոչ մի այդպես անհաղ տարելի բան չկա։ Իսկ ինքնաճանաչ դա նշանակում է նախ և առաջ հայրենաճանաչ լինել, սեփական պատմությունը, աշխարհագրությունը, քո հերոսներին, քո մշակույթը ամեն օրվա բացահայտում է դա, ամեն օր ինքդ քեզ բացահայտելու, հայրենիքը քո միջոցով բացահայտելու կամ հայրենիքը բացահայտելով հայրենիքի միջոցով քեզ բացահայտելու միակ ճանապարհը ինքնաճանաչությունն է և հայրենաճանաչությունը։ Հայրենասիրությունը մի ծառ է, որի արմատները հայրենաճանաչությունն է, իսկ պտուղը հայրենատիրությունը։ Եթե մարդը չի ճանաչում հայրենիքը, նրա այդպես հայրենասիրական ճառերը սին ինչ-որ բաներ են, իսկ մարդը եթե արմատներով հայրենաճանաչ հայրենասեր չէ, ինքը չի կարող հայրենատիրության մղում ունենալ։ Հայոց լեզուն, հայոց արվեստը, հայ գրականությունն ու հայ պատմությունը այն ամիջական ամենակարճ ճանապարհն են, որ տանում են դեպի ինքնության տաճար, դեպի ազգային տաճար, իսկ առանց ազգային տաճարի չկա վաղվա օր, ամենադժվար, ամենախոտոր ճանապարհն է։ Դեպի Աստված տանող ճանապարհներից շատ ավելի բարդ է դեպի քեզ տանող ճանապարհը։ Եվ եթե դեպի Աստված տանող ճանապարհի վերջում ծնվում է հերթական հավատացյալ, ապա դեպի քեզ տանող ճանապարհը բարեհաջող եզրելուց ծնվում է Աստվածամարդ, ՎԿ կոմի 19 դեհը։ Ուզում եմ մեկ անգամ ևս մեր ժողովրդին հիշեցնել, որ իրենց սպասվում է մարտի 25-ին հրաշալի համերգ, և այդ համերգի մեջ դուք կտեսնեք բոլոր այն մտքերը, այն հույզերը, այն հոգին, այն ինքնաճանաչման և այն անպարտելի ոգին, որի մասին այսօր խոսում էր մեր սիրելի հյուրը։ Կարծում եմ, բաց չեք թողնի։ Մարտի 25-ին ձեզ սպասվում է հրաշալի համերգ կազմակերպությամբ համազգային, հայկրթական և մշակութային միության։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։